Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը, վարչության անդամները, մարզային խորհրդի և տարածքային բաժանմունքների նախագահները Վայոց ծորի մարզում անցկացրեցին ընդլայնված նիստ։ Հանդիպմանը ներկային Վայոց ծորի մարզպետը, Սյունիքի մարզպետը, համայնքապետեր, Վայոց ծորի ուժային կառույցների ներկայացուցիչներ, պաշտոնյաներ, մարզի երկրապահները։ Հանդիպումն անցավ քննարկումներով, բարձրացվեցին հրատապ և կարևոր հարցեր։ Համաձայն երկրապահ կամավորականների միության կանոնադրության վարչության նախագահը Վայոց ծորի մարզխորհրդի և Եղեգնաձորի տարածքային բաժանմունքի նախագահների փոփոխության հրամաններ ստորագրել։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահի 08/02/2022 թվականի որոշմամբ դադարեցվեցին երկրապահ կամավորականների միության Վայոց ծորի մարզխորհրդի նախագահի լիազորությունները։ Նոր նախագահ նշանակվեց ԵԿՄ Եղեգնաձորի տարածքային բաժանմունքի նախագահ Մասիս Ղազարյանը։ Ըստ վարչության նախագահի հրամանի Եղեգնաձորի տարածքային բաժանմունքի ժամանակավոր պաշտոնակատար նշանակվեց Արմեն Սեթրակյանը, մինչ ընտրություն կազմակերպելը։ Ելույթի իր խոսքում ԵԿՄ վարչության նախագահ Սասուն Միքայելյանը հույս հայտնեց, որ նորանշանակ ղեկավարները մեծ պատասխանատվությամբ կիրականացնեն իրենց վերադրված պարտականությունները։ Նա խոսեց երկրապահ կամավորականների միության գործունեության, մարզային բաժանմունքներում իրականացվող աշխատանքների, սահմանային իրավիճակի և ԵԿՄ ներգրավվածության մասին։ Եվ մեր համար մեզ տա շատ դրենք համար, շատ դժվարա հաղթանար կա զինգորենք էլ ես ու մեկ մարդություն եք իսել։ Կներեք ավելի ծանր ամեր, համար կնար գորերը մեկի համար։ Եվ մենք հատ բոլոր ժամանակներ ասկացերք եվ ամենաշատ հանություն ուզումա Ինստական թրենի կտրոլում հոց են տարուսը։ Պլյուս դրան երկրաշարշ, պոտիրազ ու մեկ պարվացանք է պանումից ուներ մեջ ուր գտնել ու համախրվանք տարոնք ատանակ։ Իմ խերտրանքն է բոլուրից, թե պետական արես, թե ասարակ ներկրեքից, Մենք երկրապանություն այս ու զբաղում, մենք սետ զուրու կիշեր, ես մարզերում, սաղ կարուշտերում, անսում ենք, որ կարանակ մեր շարկ են նմաներենք և կարովանանք իս իրավիճակի դուրջանք, սպասելու այդ բան չկա որ մենք միշտ նենց հանգիստ ես իրվարվուճակի պես նստելեք, այն զեյթունի վերայի ժամանակ պանսորել է, ոտի գյուարիս չէ գնացել ունցան, ասեր են մեզից հեր չիտանքիս, պարենք ես ու պոտանի երկրապահի հիմնական բանուչ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահն իր խոսքում կարևորեց մարզային իշխանություն, ուժային կառույցներ ԵԿՄ համագործակցությունը։ Մենք պետք է համախմբված լինենք, որպեսզի հաղթահարենք մարտահրավերները, նշեց վերջինս։ Վայոց ծորի մարզպետ Արարատ Գրիգորյանն էլ շնորհակալություն հայտնեց և վստահեցրեց, որ արդյունավետ համագործակցությունն անշուշտ շարունակական է լինելու։ Սիրելի երկրապահներ,
Տանգելով հայերենի կողքին պետականության ձևավորման առաջին իսկ օրերից դուք այժմ հաստատական քայլերով դեպիում եք եւ նույն ոգով շարունակում եք ձեր ճանապարհը հայոց բանակի եւ մեր ժողովրդի կողքին, ապահովելով հայերենի սահմանների պաշտպանությունը, սեփական երկրում անկախ ապրելու եւ արարելու մեր անոտարելի իրավունքը։ Երկրապահների պատմությունը հանդիսանում է մեր դանակի անկախության պատմության անբաժան մաս է։ Երկար երկրպագան աշխատանքի շնորհիվ այս համոզմունքը վերածվել է ազգային ինքնագիտակցության, ազգային գաղափարի, որը հանգեցրել է դրան, որ հայ ժողովուրդը հավասարապես վստահություն և ջերմ վերաբերմունք ունի բանակի և երկրապահ կառավարությունների միության նկատմամբ։ Հարգելի պարոն Միքայելյան, վստահ եմ, որ երկրապահ կառավարությունների միությունը ձեր ղեկավարության ներքո շարունակելու է իր նշանակալի ավանդը ունենալ բանակի ամրապնդման գործում, երիտասարդ ծերունին դաստիարակելով հայրենասիրության, քաջության և կիզախության բարձրագույն արժեքները։ Ելույթի խոսքասացին նորանշանակ ղեկավարները։ Շնորհակալություն եմ հայտնում ղեկավար վարչական նախագահ Սասուն Միքայելյանին, երկրորդ մարզային խորհուրդը ինձ վստահելու համար։ Պարտավորում եմ կառույցի աշխատանքները կազմակերպել պատշաճ և արդյունավետ։ Ես շնորհակալ եմ պարոն Միքայելյան ձեզ և իմ մարտական ընկերներին, որ ինձ վստահում եք այդ պաշտոնը, ինձ համար դա պաշտոն չի, ծառայություն է, ես պատրաստ եմ ծառայելու իմ մարտական ընկերներին, հայ ժողովրդին և լինելով հայոց բանակի կողքին և հայրենիքի պաշտպանությանը լինել միշտ նվիրված։ Մարզում ակտիվ գործունեություն է ծավալել պատանի երկրապահ ակումբը։ Պատանիներն ակտիվ մասնակցում են դասընթացներին, կազմակերպվող միջոցառումներին։ Հայոց ձորի մարզի Ջերմուկի տարածքային բաժանմունքի սաները ամառային ուսումնամարզական ճամբարի թվով 50 հոգի մասնակցել են և այնտեղից վերադարձել են 2 պատվոգրով, որպես լավագույն կարգապահպաշտ և ֆուտբոլային մրցաշարում առաջին տեղը զբաղեցնելու համար։ Ջերմուկի տարածքային բաժանմունքի և պատանի երկրապահ ակումբի սաները ակտիվ մասնակցություն են ցուցաբերում բոլոր տեսակի միջոցառումներին։ Հրամանատար մարզիչ Էդմոն Հովսեփյանը ներկայացրել է 34 գործ, դեռ շարունակվում են շարքերը համալրվել։ Շնորհակալություն, վստահ եմ, որ շարքերը կավելանան և մենք միասին արդյունավետ աշխատանք իրականացնենք։ Հանդիպման վերջում փոքրիկ հաշվետվություն ներկայացվեց պարգևատրումների մասին։ Մարզում ևս անցկացվեց պարգևատրման արարողություն։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահի հրամանով պարգևատրվեցին ԵԿՄ Վայոց ձորի տարածքային բաժանմունքին աջակցություն ցուցաբերած կառույցները անձինք։ Վայոց ձորի երկրապահ կամավորականների միության տարածքային բաժանմունքին աջակցություն ցուցաբերելու համար Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության ղեկավարը պարգևատրվում է Արարատ Մխիթարի Գրիգորյանը։ Բանակի կազմավորման 30-ամյակի արդիվ ԵԿՄ պատվոգրով պարգևատրվեցին մարզի երկրապահները։ Վարչության նախագահի միջնորդությամբ հայրենիքի պաշտպանության գործում ներդրած ավանդի համար շնորվեցին նաև կառավարական և գերատեսչական մեդալներ, պաշտպանության նախարարության պատվոգրեր։ Ich habe Worte, Schwalbini.
Ich habe Wort des Schwalbe in die Maxim.